Ողջույն Հայաստանում ԵՄ-ը պատվիրակության վլոգի սիրելի հետևորդներ։ Մեր հերթական թողարկման շրջանակներում այցելել եմ Սյունիքի մարզ։ Տարիներ շարունակ Եվրոպական միությունն ու People in Need այն է մարդը կարիքի մեջ հասարակական կազմակերպությունն իրենց միահամուռ ուժերն են ներդրել մարզի զարգացման և առաջխաղացման գործում, բազմաթիվ համայնքներում իրականացնելով մի քանի տասնյակ ծրագրեր։ Եկեք միասին այցելենք և ծանոթանանք այդ ծրագրերից մի քանիսին։ Լավ նորություն հայքինգի բոլոր սիրահարների համար։ Սյունիքի մարզում ԵՄ-ի աջակցությամբ բացվել է լեգենդների արահետը, որը ձգվում է Խնձոր էսկիզ մինչև Խուստուպ լեռ։ Լեգենդների արահետի մասին մեզ ավելի մանրամասն կներկայացնի Շուշանիկ Ներսիսյանը։ Եվրոպական միության աջակցությամբ ընթացող և People in Need կազմակերպության կողմից իրականացվող արկածային туриզմի զարգացում պատմական Սյունիքում ծրագրի շրջանակում մենք ստեղծել ենք լեգենդների արահետը։ Լեգենդների արահետը դա туриստների համար կոմպլեքս փաթեթ է, այսպես ասած։ Լեգենդների արահետը իրենից ներկայացնում է շուրջ 200 կիլոմետր երկարությամբ քայլարշավային արահետ, սակայն միայն քայլարշավային արահետ չէ, որ առաջարկում ենք այստեղ։ Արահետը անցնում է 30 թիրախային համայնքներով, Գորիս, Կապան, Տաթև համայնքների 30 թիրախային գյուղերով, և այստեղ տեղացիների հետ համատեղ մենք հավաքագրել ենք տեղի լոկալ զրույցներ, ասույթներ, լեգենդներ, որի մասին իդեպ նաև ստեղծել ենք այս փոքրիկ գրքույկը, և որը առկա է հայերեն, անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն և չեխերեն լեզուներով, պատմում է տեղի հետաքրքիր ավանդազրույցները։ Բացի այդ, 30 համայնքներում աջակցել ենք 3 տասնյակից ավելի բիզնեսների, որտեղ կարող են туриստները պարզապես մոտենալ, տեսնել և էկոճամբարներում գիշերել։ Ստեղծել ենք նաև ծրագրի շրջանակում ուղեցույց գրքույկ, որը մանրամասն նկարագրում է, թե ինչ հետաքրքիր туриստական վայրեր կան առհասարակ հարավային Հայաստանում, որը տանում է Գորիսից դեպի Կապան ճանապարհը։ Անկրկնելի բնությամբ, ժայռերով և քարանձավներով հայտնի Գորիս քաղաքում հետաքրքիր ծրագիր է իրականացրել նաև մեր թողարկման հաջորդ հերոս Իրինա Յոլյանը, ով լքված փոքրիկ քարանձավը վերածել է իսկական բոհեմի, որտեղ հյուրընկալելու է ինչպես տեղացիներին, այնպես էլ աշխարհի տարբեր ծայրերից ժամանած զբոսաշրջիկներին։ Գորիսը քարանձավային քաղաք է, մեր նպատակն էր քարանձավներին, այսպես ասած, շունչ տալ, և քանի որ այս քարանձավը վերանորոգվել է, երիտասարդական խումբ ձևավորվեց, որի հիմնական գաղափարը, նպատակը կանում էր նրանում, որ այս քարանձավը դարձնենք մշակութային երկխոսության հարթակ, և պլանավորվում է ապագայում այստեղ մշակութային հետաքրքիր միջոցառումներ, բոհեմ, որտեղ որ գորիսեցիները և առհասարակ դրսից եկած հյուրերը կարող են այստեղ նստել, Գորիսի մշակույթը տեսնել, կենցաղը տեսնել, ավանդույթները տեսնել, գործիքները իհարկե մենք մշակելու ենք և փորձելու ենք դարձնել այս գեղեցիկ հետաքրքիր միջավայրը բոլորի համար ցանկալի։ Նախաձեռնող խմբով մենք դիմել ենք Եվրոպական միության փոքրիկ գրանտային ծրագրին և դրա շնորհիվ կարողացել ենք որոշակի գույք ձեռք բերել, որը հնարավորություն կտա այստեղ եղած հնարավորությունները ավելի պատշաճ ներկայացնել։ Սոցիալ-տնտեսական և քաղաքական ոլորտներում կանանց դերի բարձրացման, նոր մասնակիտությունների, հմտությունների և փորձառության ձեռքբերման գործում տարածաշրջանում մեծ և կարևոր դեր է զբաղեցնում Գորիսի կանանց զարգացման ռեսուրս կենտրոնը։ Իսկ թե ինչպես է աջակցել նրանց Եվրոպական միությունը, կպատմի մեզ Ռուզաննա Տորոզյանը։ Մեր հիմնադրամը գործում է Գորիսում, արդեն 10 տարի է մենք աշխատում ենք մեր համայնքում և փորձում ենք տնտեսական և սոցիալ-տնտեսական և քաղաքական ոլորտներում կանանց զորացնել, հնարավորություն է ստեղծել դժվար վիրավիճակում հայտնված կանանց համար, և մեր սոցիալական փոքրիկ ձեռնարկությունների միջոցով մենք կարողանում ենք այդ հնարավորությունները ստեղծել և տասնյակ կանանց ներգրավել աշխատանքի հնարավորություններ ստեղծել։ Եվրոմիության աջակցության վերջին տարիների ընթացքում մենք
սկսել ենք արդեն մեր փորձը տարածել Հայաստանի տարբեր մարզերում, Հայաստանի հյուսիսում, Շիրակի մարզում, Լոռի եւ Տաուշի մարզերում մենք ստեղծում ենք նոր կենտրոններ, որոնք որ համալրում են Վինետ Հայաստան կանանց ռեսուրս կենտրոնների ցանցը։ Բոլոր կենտրոնների նպատակը ուղված է կանանց համար եկամուտ վաստակելու հնարավորությունները մեծացնելու, ինչպես նաև ներգրավվածությունը ապահովելու համայնքային կյանքում եւ ընդհանրապես որոշումների կայացման գործընթացում։ Այսօր այս դժվարին օրերին մեր կազմակերպությունը շարունակում է համայնքում նոր ավելի շատ կանանց ներգրավել, որովհետեւ տասնյակ կանայք են ժամանել Գորիս, որոնք որ Արցախյան պատերազմով պայմանավորված տեղահանվել են եւ ժամանակավոր կեցություն են ունեցել մեր համայնքում, բայց խնդիրն առնում է, որ նրանցից շատերը պլանավորում են ավելի երկար մնալ եւ բոլորն էլ մտածում են աշխատանքի հնարավորությունների մասին։ Հայկական տարածում, այդ առաջ մասը կարպետած եմ հայկական տարածում գործել եք։ Տարածում եմ։ Շատ։ Շատ, կեսետ է, հենց կես ամարա։ Հա։ Այսօր մենք ընդլայնում ենք մեր հնարավորությունները, ստեղծել են գեղեցիկ արհեստանոց, որտեղ որ կարող են տասնյակ կանայք իրենց կարողությունները զարգացնել, նոր մասնագիտություններ սովորել եւ աշխատաշուկայում մրցունակ լինել։ Բացի այդ, այս օրերին ԵՄ-ի կողմից ֆինանսավորվող Հայաստանում հակամարտությունների ստուժած բնակչության հիգիենայի հրատապ կարիքների արագ արձագանք խորագրով ծրագրի շրջանակներում Սյունիքի մարզում գտնվող Լեռնային Ղարաբաղից տեղահանված ավելի քան 6000 անձ ստացել է հիգիենայի պարագաներ պարունակող 2420 ծանրոց։ Վերջում ինձ մնում է հիշեցնել, որ ԵՄ-ն շարունակում է լինել մեր կողքին և ծրագրեր իրականացնել ի նպաստ Հայաստանի քաղաքացիների։ ԵՄ-ի իրականացրած ծրագրերին կարող եք ծանոթանալ այցելելով euforarmenia.am կայք։ Իսկ նոր դրամաշնորային ծրագրերի մասին տեղեկություն ստանալու համար պարզապես հետևեք ԵՄ-ի պատվիրակության պաշտոնական էջերին սոցցանցերում։ Կհանդիպենք շատ շուտով։